Հիմա ես մանկապարտեզը նվիրում եմ մատաղ սերնդին եւ նրա շարունակությանը։ Նույն հպարտությամբ ու ոգևորությամբ երջանկահիշատակ Սարգիս Կարապետյանը հերթական նախադպրոցական կրթական հաստատությունը նվիրեց Լոռու մարզին, այս անգամ Ալավերդի քաղաքին։ Սա ազգային բարերար Սամվել Կարապետյանի հերթական ներդրումն է։ Առանձնահատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել Տաշիր բարեգործական ընկերությանը այսպիսի հրաշալի կառույցներ իրականացնելու համար։ Ալավերդու համար մանկապարտեզի կառուցումը մեծ ձեռքբերում է։ Նախադպրոցական այս կենտրոնը նախատեսված է 200 սանի համար։ Բարերարը հոգացել է նաև աշխատակիցների մի քանի ամսվա աշխատավարձերը, երեխաների սննդի ու մանկապարտեզի այլ ծախսերը։ Կրթված հասարակություն ունենալը դա բոլոր հաջողությունների գրավականն է։ Ամալյա Կարապետյանի անվան այս մանկապարտեզը եւս, ինչպես Սամվել Կարապետյանի ներդրմամբ կառուցված մյուս նախակրթարանները, հագեցած է ամեն ինչով։ Այստեղ փոքրիկները չունեն որևէ բանի կարիք։ Մի զլացեք, այսօր սկսեք դաստիարակել երեխաներին եւ ճիշտ դաստիարակել։ Եվ Կարապետյան ընտանիքը գիտի գաղտնիքը ազգ պահելու, ազգ կրթելու, դաստիարակելու։ Տաշիր բարեգործական հիմնադրամի կառուցած բոլոր մանկապարտեզներում հիմնական ծրագրերից զատ ներդրվել են նաև կրթական համալիր այլ ծրագրեր։